Բաբաջանյան, անդրադառնալով Ռոբերտ Քոչարյանի գործին, ինչպես հայտնի է, օրեր առաջ որոշում կայացվեց, որ նրա խափանման միջոցը պետք է փոփոխվի եւ Ռոբերտ Քոչարյանն ազատ արձակվեց։ Կխնդրեմ ներկայացնեք, դուք որքանով եք այս շրջանում իրավաչափ համարում այս գործընթացը, որ տեղի ունեցավ Քոչարյանի առնչությամբ, եւ ինչպես հայտնի է, մի կողմից նրա պաշտպանները եւ ինքն անձամբ պնդում են, որ քաղաքական հետապնդում է իրականացվում եւ հանկարծ դատարանը նման որոշում է կայացնում։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Ընդհանրապես կարծում եմ մենք մի շրջապուլի մեջ ենք, որտեղ եւ ներքաղաքական գործընթացները, որոնք ուղեկցվում են ասես իրավական այլ գործընթացներով, ունեն արտաքին ասես ռոկման նշաններ, այդ իմաստով կարծում եմ, որ այս պահին պատահ չէ, որ ես մեկնաբանեմ դատարանի կայացրած որոշումը խափանման միջոցը փոխելու վերաբերյալ։ Հույս ունեմ, որ կբողոքարկվի վճռապեք դատարանում կայացված որոշումը վերաքննիչի եւ Ռոբերտ Քոչարյանը կվերադառնա ազատազրկման վայր, եւ որովհետեւ մենք ակնհայտորեն նաեւ տեսնում ենք, որ իր դրսում գտնվելը կոնկրետ կան գործընթացների վրա մենք տեսնում ենք որոշակի շրջանակների ակտիվություն, այդ թվում նաև իր փաստաբանների կողմից ակնհայտորեն համանդրական դատարանից դիմումը հետ վերցնելը փաստում է, որ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանների թիմի եւ անձամբ Ռոբերտ Քոչարյանի եւ համանդրական դատարանի նախկին արդեն անդամների կազմի հետ եղել է հստակ պայմանավորվածություն իր գործի վերաբերյալ կայացնել շատ կոնկրետ որոշում, որը ուրեմն այլևս ընդդատիա չի նկատի Ռոբերտ Քոչարյանին մարտի 1-ի գործով եւ 300+1 հոդվածով։ Հետեւաբար ես դեռևս ամեն ինչ կորսված չեմ համարում, հույս ունեմ, որ գործընթացը ընթացքի մեջ է, գիտեմ, որ դատախազությունը հայտարարել է պիտի ողոքարկվի, ուրեմն որոշումը վերաքննիչի եւ սպասենք տեսնենք։ Պարոն Բաբաջանյան, այսինքն դուք կարծում եք, որ իսկապես հույսեր են եղել, որ սահմանադրական դատարանը կարող է այդ խնդրով շահեկան որոշում կայացնել Ռոբերտ Քոչարյանի համար։ Այո, գրեթե վստահ եմ, որ այն օրենսդրական նախաձեռնությունը, որով իմ քայլը խմբակցությունը հանդես եկավ նախորդ տարեվերջին եւ որի գործողության ժամկետը մինչեւ հունվարի 31-ն էր, թե փետրվար, եւ համանդրական դատարանի անդամները առնվազն 7 է դրանից կարող էին օգտվել այդ օրենքի ընձեռած հնարավորությունից, առնվազն այս 3, որոնք հասկանում էին, որ վաղթեուշ լինելու է նոր կարգավորում, առնվազն օրինակ հանրաքվեյով կարող էին նրանք դուրս մնալ, իդեպ հանրաքվեյով դուրս մնալու դեպքում ընդհանրապես նրանց թոշակի հարցը չէր կարող այն նույն կարգավորմամբ լուծվել, ինչ որ առաջարկվում էր համապատասխան ուրեմն օրենքով։ Կարծում եմ, որ միակ պատճառը, որ դատարանի անդամները չօգտվեցին այն ժամանակ օրենքի ընձեռած հնարավորությունից, պայմանավորված էր ուրեմն նրանով, որ կար ստվերային ըստեյության պայմանավորվածություն, ստվերային գործարք Ռոբերտ Քոչարյանի եւ համանդրական դատարանի նախկին կազմի միջեւ այնպիսի որոշում կայացնել, որը կարող է ուղղակի Ռոբերտ Քոչարյանին ազատել պատասխանատվությունից ծանրագույն հանցագործության մեջ, այն մեղադրանքի մեջ, որում նա մեղադրվում է այս պահին։ Եվ մյուս կողմից մեջբերեմ Ռոբերտ Քոչարյանի խոսքերը, նա ասում է, որ իր իրավունքները լկտի ձևով ոտնահարվում են, եւ պաշտպաններն էլ ասում են, որ քաղաքական հետապնդումը շարունակվում է, ուղղակի իշխանությունները դեմ են առել սկզբունքային դատավորի որոշման, նկատի առնելով վերջին որոշումը նրա խափանման միջոցի փոփոխության։ Դե ինչ վերաբերում է առհասարակ սկզբունքային դատավորներին, ես կարծում եմ, որ մենք տեսել ենք այդպիսի սկզբունքային դատավորներ համանդրական դատարանի այս ճգնաժամը, կարծում եմ, մասնակի հաղթահարված է, պետք է արագ ձեռնամուխ լինել դատական համակարգի առողջացմանը։ Գիտեք, ես նաև այդ գործընթացում ակտիվորեն ներգրավված եմ, հանդիպումներ եմ ունեցել արդարադատության նախարարի, այլ պաշտոնյաների հետ, եւ մենք հիմա քննարկում ենք գործող կառուցակարգերի շրջանակներում վեթինգի այնպիսի մեխանիզմների ներդրում, որոնք էապես ուրեմն կսկսեն առնվազն կամ ուղերձ կհղեն, որ կա
քաղաքական կամք համակարգը առողջացնելու եւ կարծում եմ որ Ծառուկյանի դեպքում Քոչայանի դեպքում գործել է այն նույն սկզբունքը որով նախկին իշխանությունները իրենց նշանակած դատավորների վրա ունեցած իրենց ազդեցությունն են ստեղծան գործադրել եւ մենք տեսնում ենք որ դատական իշխանությունը ամբողջությամբ սպասարկում է նախկին ռեժիմին, նախկին ռեժիմի օլիգարխիկ շրջանակներին, ոչ միայն Ծառուկյանը, ոչ միայն Քոչարյանը, նաև Ռուբեն Հայրապետյան, այլ քրեական գործերով մենք ակնհայտորեն տեսնում ենք որոշումներ, դերևս խափանման միջոցի վերաբերյալ եմ խոսում, որոշումներ, որոնք որ չեն բխում գործի շահերից. Իսկ ինչ վերաբերում է իշխանությունների գործողություններին, կարծում եմ, որ այստեղ մեծ-մեծ հապաղում ունենք, թերացումներ ունենք, ըստ էության մենք 2 տարի անց հեղափոխությունից չունենք ուժի մեջ մտած ոչ մի դատավճիռ, ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ Սերժ Սարգսյանի, ոչ մյուսների մասով, եւ դրա համար իրենց լեզուն երկարել է Ռոբերտ Քոչարյանը այսպիսի հայտարարություններ է անում եւ վստահաբար կարծում եմ, որ գնալով ավելի սրվելու է նրա տեքստերի բովանդակությունը, ռետորաբանությունը եւ դա ուղղակի նաեւ դատական համակարգի իրեն դերևս այսպես իրենից կախվածություն ունեցող իրավապահ համակարգի այսպես շրջանակների վրա ազդելու ուղղակի միջոց է եւ հնարք։ Այսինքն Վարդան Բաբաջանյան, դուք այստեղ տեսնում եք նաեւ իշխանության իրապես թերացումը, որ այս շրջանում գուցե այնքան գործուն մեխանիզմներով, որտիքներով չեն առաջնորդվել, որոնք կարող էին իսկապես հստակ բարեփոխումների բերել, թե դատական համակարգում, թե այլ հարցերում։ Անկեղծորեն պիտի խոստովանեմ, որ հեղափոխությունից անմիջապես շաբաթներ անց դատավորները հերթ էին կանգնել, անիրավ դատավորները, հանցավորության մեջ թաթախված, կոռուպցիայի մեջ թաթախված դատավորները, որոնք գիտեն, թե ինչպիսի ժառանգությամբ են այսօր շարունակում պաշտոնավարել, դիմումներ էին գրում եւ հեռանալու վերաբերյալ ուրեմն իրենք պատրաստակամություն ունեին, ցանկություն ունեին եւ արդյունքում նրանց ասեցին սպասեք։ Սպասեցին մինչև ուրեմն այն պահը, երբ արդեն մենք տեսնում ենք դատական համակարգը այսպես շարունակելու անհնարինությունն է դարձել ուրեմն խնդիրների մեծ այսպես ամենամեծ բաժինը եւ արդյունքում այսօր մենք տեսանք վարչապետի եւ արտահայտության նախարարի միջեւ շաբաթներ առաջ հայտնի զրույցը որտեղ ստերության արձանագրվում էր որ 6-5 գործող համանդրության շրջանակներում կառուցակարգերով անհնար է։ Իհարկե հնարավոր է, եթե կա քաղաքական կամք, եւ ես հույս ունեմ, որ բաց թողնված այդ ահռելի հնարավորությունները եւ համանդրական դատարանի մասով եւ դատական համակարգի մասով պիտի արագորեն մենք կարողանանք ուրեմն լրացնել, եթե պետք է դատական օրենսգրքի նորից կբերենք հետ եւ անհրաժեշտ կարգավորումները, անհրաժեշտ ֆիլտրերը կդնենք։ Ես գիտեմ, որ նախարարը շատ կարեւոր մի նախաձեռնության վրա է աշխատում, ռեզերվային համակարգի վրա, որ դատական իշխանությունը մենք մշտապես կարողանանք նրան առընթեր ունենալ մի ռեզերվային բանկ, որը մշտապես կսպասարկի այն վականսիաները, այն ազատ հաստիկները դատավորների, որոնք որ մենք անհրաժեշտություն կզգանք։ Ուրեմն ոչ մի վարկյան այս իմաստով այս ուղղությամբ մենք չենք կանգ առնելու, հետևողական ենք լինելու, որպեսզի այս գործընթացը իր շարունակությունը ունենա։ Եվ պարոն Բաբաջանյան, այն անձինք, որոնց մասին դուք նշում էիք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, նախկին իշխանության այլ ներկայացուցիչներ, այսինքն դուք ասում եք, որ հռետորաբանությունը իրենց գնալով սրվելու է։ Եվ այս իրավիճակում ներկա պայմաններում, երբ տեսնում ենք, որ բազմաթիվ անձինք այսպես փորձում են միավորվել, կոնսենսուսի գալ, եւ ըստ էության այս հիմնական նպատակն է կառավարության փոփոխությունը, իշխանափոխությունը, լայն կոնսոլիդացիա, դուք արդյոք պատկերացնում եք, եւ այդ անձինք իսկապես ասես կկարողանան իրենց այսպես նպատակակետին հասնել։ Գիտեք, ես անձերի կոնսոլիդացիային իհարկե հավատում եմ, բայց ինձ հետաքրքիր է իմանալ, որտեղ է ժողովուրդը, ընդհանրապես այդ մարդիկ ում են հաշվետու, ովքեր են նրանց պատվիրակել, օրինակ այս համաբարակի պայմաններում գնալ այդպիսի կոնսոլիդացիայի։ Եթե իրենց անձնական կաշին, մաշկը կներեք, ուրեմն ես այդտեղ մեկնաբանելու որևէ հարց չունեմ, թող գնան պաշտպանեն 3, 4, 5 ուժերով, ինչքան ուզում են միաբանվեն, կոնսոլիդացվեն։ Ես ճիշտ ասած շփիտով եմ վերաբերվում եւ
անլուրջ գործընթացներ են ինձ համար այդտեղ իհարկե ափսոսում եմ դաշնակցության մասնակցություն դաշնակցությունը մեծ կարծում եմ պոտենցիալ ունի եւ ասելիք պիտի ունենա վաղվա Հայաստանում մյուսների մասով կարծում եմ նրանք գերեզմանի այսպես քաղաքական անցյալի մնացորդներ են եւ որևէ հույս պետք չի տածել այդ քաղաքական միավորների հետ